Միավորումը խորհրդարանական եւ արտախորհրդարանական ուժերի հետ կբերի ռեսուրսների մարդկային ուժերի համախմբման։ Երբ դու կարողանաս փողոց հանել 50-ից 60 հազար մարդ, իսկ դա անհնար բան չի, դա հնարավոր է։ Իսկ այսօր մեր հանրության երակշիռ զանգված, այսօր Նիկոլ Փաշինյանը, եթե ունի իր այդ ավազակախմբով, եթե ունի, այսպես ասենք, իրական հետևորդ, դա 5-ից 10% է, առավելագույնը, առավելագույնն եմ ասում, 5% լավագույն դեպքում։ Մնացածը դժգոհ մարդիկ են եւ ինչ որտեղ նաեւ այսպես ամեն ինչից հոգնած, հիասթափված, բայց հիասթափությունը շատ ավելի վատ է, քան ինչ որ մեկի կողմնակից լինելը, այդ թվում Նիկոլ Փաշինյանը։ Հետևաբար, եթե մենք կարողանանք քաղաքական ուժերի հետ միավորվել, ընդհանուր իրենց ազգային համարող քաղաքական ուժերի հետ միավորվել, եւ այդ քաղաքական ուժերի հետ կարողանանք ընդհանուր սկզբունքներով գնալ այս ապազգային, այո, դուք ճիշտ ասացիք, թուրքամետ, թուրքահպատակ իշխանությունների դեմ պայքարի, այո, փողոց դուրս կգա ոչ թե 50-60, այլ 100,000 մարդ։ Իսկ ասում եմ, եթե 50-ից 60 հազար մարդ փողոց դուրս եկավ, հավատացեք, 1-2 օրվա ընթացքում Նիկոլ Փաշինյանը փախչելու է Հայաստանից, փախչելու է։ Նա իր էությամբ եւ իր իշխանությունը իր էությամբ վախկոտ մարդիկ են։ Նրանք շատ արագ կզիջեն իշխանությունը եւ կփախչեն, որովհետեւ իրենք էությամբ եւ իրենց գործունեությամբ, իրենց կենսագործունեությամբ հանցագործություն են իրականացրել հայ ժողովրդի, հայկական պետության նկատմամբ։ Այո, կախված է նրանից, թե ինչքան շուտ մենք կարողանանք միավորվել, ինչքան շուտ կարողանանք ընդհանուր, այսպես, կոնսոլիդացիա իրականացնել, եւ ինչքան շուտ կարողանանք մեր ազգին ոտքի հանել հանուն հայկական պետականության պահպանության, հանուն Արցախի, հանուն Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր սանտիմետր տարածքի։ Սա պիտի, օրինակ, Տավուշում բնակվողը գիտակցի, որ ինքը դուրս է գալիս ոչ միայն հանուն Արցախի կամ Սյունիքի, ինքը դուրս է գալիս հանուն Տավուշի։ Երևանում բնակվողը պիտի գիտակցի, որ ինքը հենց նաև Երևանի պահպանության է դուրս գալիս փողոց։